մեկ վանքի մաշված քարեր հայր մաշտոցի կյանքի մասին, ինչպես հայոց գիրն արարեց, հույս պարգևեց հայոց ազգին, թե նա ինչպես զոր գիշեր իր սաներով մի շունչ դարձած, մի կողմ թողած վայելք ու սեր տարապանքի ճամփով անցավ, մեսրոպ աշուջ երկաթագիր հայոց տարեր, դուք մեր կյանքի, դուք մեր փառքի մասի սարեր, ջրեր անցաք, հրեր անցաք, դարձաք արեր, ձեզնով մենք կանք ու կմնանք դար ու դարեր։ Հայոց գրերի Սրբազան Մատյանը յուրացրեցին նաև հեշտի ITV 2 դպրոցի առաջին դասարանի աշակերտները։ Մի խումբ փոքրիկներ, ովքեր հայոց գրերի տիրապետմամբ ավելացրեցին գրաճանաչ ու գրասեր հայորդների թիվը։ Իմացության բանալին ձեռքերին մեկ առ մեկ բացեցին հայոց սրբազան տարերի էությունը, բացահայտեցին նրանց ստեղծման պատմությունը, ներկայացրեցին դժվարին ճամփաներով մեր օրերը հասնող պատմությունը, խոսեցին նրանց ամրության ու մեր հայրիս կողմից հայոց գիրը պահպանելու անխնա ջանքերի մասին, հպարտացան, որ այ բուբեն ունեն ոսկե ղենիկին իր իջ։ Լինելը հպարտությունը հայկական գրին, գրականության ու մշակույթին տիրապետել այդ հպարտությունը ամրագրող փաստ էր։
Այսօր մենք հպարտ ենք, որովհետև կարողացել ենք ստեղծել ու պահպանել մի գիր, որը աշխարհի շատ լեզվաբանների հետաքրքրասիրությունն է շարժել, նաև երկրից դուրս դարձել բազմաթիվ ուսումնասիրությունների առարկա։ Հպարտ ենք, որովհետև մեր մանուկներն այսօր գրաճանաչ են գիտեն մի այբուբեն, որը երկար դարերի պատմություն ունի, ու իր երկարակեցությունը կապում է ժողովրդի հայրենասիրության իրենց գրյուգրականության հանդեպ ունեցած աննախադեպ սիրո հետ։ Միջոցառումը զարդարեցին ոչ միայն հայոց տարերը, հայ խոսքը, երկնուպար, այլև այս փոքրիկների ներաշխարհին այնքան հարազատ հեքիաթային հերոսները. Մարժան ու Արջը, Քաշնազարը, Կարմիր գլխարկն ու Գալի և սիրված հեքիաթների այլ հերոսներ։ Ես էլ Կարմիր գլխար հեքիաթից եմ եկել, ես Կարմիր գլխարկն եմ, եր մենք անցանք այդ բենը, ես շատ սիրեցի բոլոր տարերը, բայց ամեն ինչ շատը կը տարերը, թե որ սիրած հեքիաթը Կարմիր գլխարկն էր, հետո սկսեցի չսիրել գետարի, որովհետև անտառում հանդիպեցի գայլին, վայ, հանկարծանս կլսի, ու գայլ սկուտ, վայ, Կարմի գլխա, մի պաղջի ես կեր չեմ, արի ընգերանակ ու գնամ պարվելը սովոր ես,
Այսօր տեսակ ինչպիսի գեղեցիկ միջոցառում էր կազմակերպել մեր ուսուցչուհին, երեխաները շատ հիանալի կատարեցին իրենց աշխատանքները, շատ հիանալի։ Մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր ուսուցչուհուն, Սուսաննա Աբրամյանին, մեր ամբողջ դպրոցին աջակցելու համար, օգնելու և մնացած ուսուցիչ ուսուցչուհիների, որոնք օգնել են։ Մաղթում եմ, որ ինչպես այսօր պատրաստ, միշտ կարգի, միշտ իրենց ամբողջ կյանքում միշտ պատրաստ, և այդպես հպարտ պարզանք դառնան մեր դպրոցին և իհարկե իրենց ուսուցչուհուն։ Գրաճանաչ փոքրիկ, Այբենարանին հրաժեշտը թող չտխրեցնի քեզ, քանզի քո առաջին դասագիրքը դու ընդհանրապես փակում ես նոր գրքերի աշխարհ մտնելու համար, իսկ այդ գրքերը բազմազան են ու շատ-շատ։ Հայոց տարրերն այն բանալիներն են, որոնք կօգնեն քեզ բացելու չբացվող դուռն անգամ, ու դու քո ձեռքբերած գիտելիքի շնորհիվ կկարողանաս կերտել մեր երկրի խաղաղ ապագանը։ Գիտես, քեզ նոր այսօր հպարտ են ծնողներդ, հպարտ ուսուցիչներդ, որովհետև իրենց դիմաց տեսնում են մեր ազգի արժանի հետնորդներին։ Այսօր իսկականից տոներ, երջանկություններ երեխաների համար, որովհետև այսօր նրանք դարձան տարաճանաչ, գրաճանաչ, և այդ գրաճանաչ ու տարաճանաչ լինելով հանդերձ կարող են թափանցել մայրենի լեզվի խորքերը, կարող են տիրանալ ամեն գիտելիքներին, հասնեն բարձունքների, յուրաքանչյուրը կարող է իր կարողության չափ ձեռք բերել մասնագիտություն, և այդ մասնագիտությամբ էլ պիտանի մարդ դառնա, պիտանի երեխա լինի, այս մեր պետության համար արժանի մարդ դառնա։ Շնորհավոր տոնդ, սիրելի փոքրիկ, Մեսրոպյան գիրը ձեռքում ունեցող Այբենարանագետ, ես դահլիճում նստած ու կնդրիս անչափ ուրախ եմ, որ դու կարողանում ես հայոց այբուբենը անսխալ ասել, հայոց բառերը մաքրամաքուր արտասանել, այդ բառերով նախադասություններ կազմել ու հստակորեն արտաբերել, հայոց խոսքը պարզ հնչեցնել։ Քո մեջ, քո հայացքից ու հայեցի խոսքից դատելով ես տեսնում եմ մեր ապագա մեր լուսավոր գալիքը, մեր պահպանված ու սերունդներին պատվով փոխանցվող հայոց գիրը։